Ուներ մեղադրողների 23-06-2020 թվականի միջնորդության դեմ։ Թիվ 7-52-53-01-19 քրեական գործով մեղադրողները 23-06-2020 թվականի գրավոր միջնորդություն են ներկայացրել խնդրելով։ Մեջբերում եմ խնդրանքի մասը։ Տեսեք ինչ են մեղադրողները միջնորդում։ Ճանաչել անբաստանյալների պաշտպանների գործողություններում միջնորդություններ ներկայացնելու դատավարական իրավունքի չարաշահումը, 1. Սահմանափակել դատական նիստի նախապատրաստական մասի ենթափուլը, 2. Եվ դրանում միջնորդություններ ներկայացնելու հնարավորությունը, 3. Եվ անցնել դատաքննության հնարավորություն տալով մեղադրողներին հրապարակել մեղադրական եզրակացության եզրափակիչ մասը։ Իրենց միջնորդությունները մեղադրողները պատճառաբանել են նրանով, որ իբրև պաշտպանները մինչև այս չարաշահել են միջնորդություններ ներկայացնելու իրենց իրավունքը։ Որպես իրավունքի չարաշահման օրինակներ մեղադրողները ներկայացրել են հետևյալ փաստերը, որ սույն դատական կազմին գործը մակագրվելուց հետո և մինչև օրս բոլոր անբաստանյալների պաշտպանները ընդհանուր առմամբ ներկայացրել են խափանման միջոցներին վերաբերող թվով 8 միջնորդություն։ Մյուսը, որ նույն ժամանակահատվածում ներկայացվել է թվով 5 ինքնաբացարկ հայտնելու միջնորդություն և բացարկ նախագահ դատավորներին և մեղադրողներին, հաջորդ հաստարկումը մեղադրողների, որ նույն ժամանակահատվածում պաշտպանների կողմից ներկայացվել են քրեական գործով վարույթը կարճելու և քրեական հետապնդումը դադարեցնելու մասին միջնորդություններ, որոնց վերաբերյալ կայացվել է 1 որոշում, և մյուս հաստարկումը մեղադրողների, որ նույն ժամանակահատվածում 2 դատական նիստ ձախողվել է պաշտպանների կողմից բողոքի ակցիա իրականացնելու պատճառով։ Այս փաստերի հիման վրա մեղադրողները կատարել են մի շարք տնդումներ, որ համանման և փոխկապակցված միջնորդությունները ներկայացվել են տարանջատված, որպես օրինակ է բերվել մեղադրողների կողմից խափանման միջոց կալանքը վերացնելու վերաբերյալ միջնորդությունները, որից հետո հաջորդ դատական նիստում ներկայացվել է խափանման միջոցը փոխելու վերաբերյալ ևս միջնորդություն։ Ըստ մեղադրողների, միջնորդությունների քննարկման ժամանակ պաշտպանները ներկայացրել են կրկնվող փաստարկներ, ընդ որում մեղադրողները շեշտադրել են նաև այն հանգամանքը, որ անբաստանյալներից մեկի խափանման միջոցին միջնորդության կապակցությամբ կարծիքներ են հայտնել նաև մյուս անբաստանյալների պաշտպանները։ Ըստ մեղադրողների, քրեական գործով վարույթը կարճելու և քրեական հետապնդումը դադարեցնելու վերաբերյալ միջնորդությունները ներկայացնելիս պաշտպանները ներկայացրել են դատավարական այս ենթափուլում քննության ոչ ենթակա հարցեր։ Ըստ մեղադրողների, նախագահ դատավորին ներկայացված ինքնաբացարկ հայտնելու մասին բոլոր միջնորդությունները նույնական են եղել, դրանցում չի ներկայացվել դատավորի որևէ նոր վարքագիծ կամ խոսք։ Սա է միջնորդության էությունը։ Մեղադրողները ցանկացել են, որպեսզի վերնշված հանգամանքների հիման վրա դատարանը հանգի այն հետևության, որ պաշտպանները անցել են բարեխղճության և ողջամտության սահմանները։ Սա է միջնորդության ձևակերպումը։ Ըստ մեղադրողների, սա պաշտպանների կողմից կիրառված տակտիկական հնարք է, որը նպատակ է հետապնդում ձգձգելու դատավարությունը, դիմադրելու ապացույցների հետազոտման փուլին անցնելը։ Սա միջնորդության ամբողջ էությունն էր, ես որևէ բան բաց չտվեցի։ Հիմա մեր առարկությունները։ Մեղադրողների միջնորդությունը գտնում ակնհայտ անհիմն և պնդում եմ, որ այն հակասում է օրենքին, այսպես։ Առաջին, արդյոք դատարանը առհասարակ որևիցե հանգամանքներից ելնելով ունի լիազորություն, Ա.
ճանաչել անվաստանյալների պաշտպանների գործողություններում դատավարական իրավունքի չարաշահում եւ բ սահմանափակել միջնորդներ ներկայացնելու հնարավորություն։ Դատավարական իրավունքի չարաշահում կամ իրավունքի չարաշահում արտահայտությունը Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում բացակայում է։ Դատավարական մյուս ճյուղերի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ դատավարական իրավունքի չարաշահման հիմքով կողմի իրավունքը սահմանափակելու մասին խոսվում է միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիական դատավարության օրենսգրքում։ Այդ օրենսգրքի 152 հոդվածի 8-րդ մասում ասված է, որ գործին մասնակցող անձի միջնորդությունը կարող է մերժվել, եթե այն ներկայացվել է միջնորդություն ներկայացնելու իրավունքի չարաշահմամբ, ակնհայտորեն նպատակ հետապնդելով խափանելու դատական նիստը, ձգձգելու գործի դատական քննությունը։ Այսինքն նույնիսկ այս դեպքում խոսքը գնում է ոչ թե միջնորդությունները ներկայացնելու իրավունքը սահմանափակելու, այլ կոնկրետ միջնորդությունը, մերժելու մասին։ Բացի այդ, նորմատիվ իրավական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 39 հոդվածի 3-րդ մասով սահմանված է, որ օրենքի կամ իրավունքի անալոգիա չի կարող կիրառվել մասնավորապես այն դեպքերում, երբ դրանով սահմանափակվում են անձանց իրավունքները, ազատությունները կամ նրանց համար նախատեսվում են նոր պատասխանատվություն։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության քաղաքացիական դատավարության օրենսգրքով սահմանված կարգավորումները այս դեպքում անալոգիայի կարգով չեն կարող կիրառվել։ Իսկ քրեական դատավարության օրենսգիրքը դատավարական իրավունքի չարաշահման հասկացություն և դրանից բխող կողմի իրավունքների այնպիսի սահմանափակում, ինչպիսին այս կամ այն դատավարական, ինչպիսինն է այս կամ այն դատավարական փուլում միջնորդություններ ներկայացնելու իրավունքից զրկում, չի նախատեսում առհասարակ։ Այլ կերպ ասած, մեղադրողները միջնորդում են, որպեսզի դատարանը կայացնի մի որոշում, որը կայացնելը դուրս է դատարանի լիազորությունների սահմաններից։ Մինչդեռ սահմանադրության 6-րդ հոդվածի առաջին մասի համաձայն պետական և տեղական ինքնակառավարման մարմիններն ու պաշտոնատար անձինք իրավասու են կատարելու միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են սահմանադրությամբ կամ օրենքով։ Իսկ եթե մեղադրողները նկատի են ունեցել Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք, Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքի կարգավորումները, որոնք նույնպես կիրառելի են սույն դատավարության նկատմամբ, ապա այս դեպքում պետք է հաշվի առնել հետևյալը. Դատական օրենսգրքի 47 հոդվածի 2-րդ մասում ասված է. Դատարանը դատական սանկցիա կարող է կիրառել, երբ անձը չարաշահում է իր դատավարական իրավունքները կամ չարամտորեն չի կատարում իր դատավարական պարտականությունները, մեջբերումը ավարտեցի։ Ինչպես երևում է օրենքի ձևակերպումներից, դատավարական իրավունքների չարաշահումը հանգեցնում է դատական սանկցիայի կիրառման։ Մնում է պարզել, արդյոք գոյություն ունի այնպիսի դատական սանկցիա, որպիսին մեղադրողները միջնորդել են կիրառել պաշտպանների նկատմամբ։ Դատական օրենսգրքի 48 հոդվածի համաձայն դատական սանկցիաներն են. նկատողություն, դատական նիստերի դահլիճից հեռացնելը և երկրորդ մասը հոդվածի օրենքով կարող են նախատեսվել այլ դատական սանկցիաներ։ Ինչպես կարելի է տեսնել, մեղադրողների կողմից միջնորդած միջոցը չի համապատասխանում դատական օրենսգրքի 48 հոդվածով սահմանված սանկցիաներից որևիցե մեկին։ Այս դեպքում միգուցե մեղադրողների կողմից միջնորդած սանկցիան սահմանված է քրեական դատավարության օրենսգրքով։ Պարզվում է, որ ոչ։ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 314 հոդվածի առաջին մասով սահմանված է հետևյալը.
Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքով նախատեսված հիմքերով դատարանը իրավունք ունի քրեական դատավարությանը մասնակցող անձանց եւ դատական նիստին ներկա գտնող այլ անձանց նկատմամբ կիրառելու հետեւյալ սանկցիաները. Առաջինը նկատողություն, երկրորդը դատական նիստերի դալիճից հեռացում, երրորդը դատական տուգանք, վերջ։ Այսպիսով, եթե անգամ ճիշտ լիներ մեղադրողների այն պնդումը, թե բազմաթիվ նույնաբովանդակ միջնորդություններ ներկայացնելով պաշտպանները չարաշահել են իրենց դատավարական իրավունքներն ու միտումնավոր ձգձգել են դատավարությունը, ապա նույնիսկ այդ դեպքում սա չէր կարող հանգեցնել այնպիսի հետևանքի, ինչպիսինն է մեր ապագա միջնորդությունները, չքննելը։ Նման հետևանք օրենքով նախատեսված չէ, նման որոշում կայացնելու լիազորությամբ դատարանը օժտված չէ։ Հիմա ներկայացնենք, թե ինչ է իրավասու անել դատարանը, եթե կողմը ներկայացրել է միջնորդություն։ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 102 հոդվածի համաձայն կողմերի միջնորդությունները, ինչպես նաև քրեական դատավարությանը մասնակցող անձանց պահանջները պետք է մտցվեն դատական նիստի կամ այլ դատավարական գործողության արձանագրության մեջ, իսկ գրավոր միջնորդությունները և պահանջները կցվեն քրեական գործի նյութերին։ Իմպերատիվ։ Եվ երկրորդը, միջնորդությունները և պահանջները պետք է քննության առնվեն և լուծվեն դրանց հայտարարելուց անմիջապես հետո, այլ ոչ թե ինչպես կարող են նման ասում օգոստոսին ներկայացրել եմ, հələ չեք քննել։ Անմիջապես հետո, եթե նույն օրենսգրքի դրույթներով այլ կարգ սահմանված չի, միջնորդության լուծումը կարող է հետաձգվել քրեական վարույթ իրականացնող մարմնի կողմից մինչև միջնորդության վերաբերյալ որոշում ընդունելու համար էական հանգամանքների պարզումը։ Սույն օրենսգրքով նախատեսված դեպքերում ոչ ժամանակին հարուցված միջնորդությունը թողնվում է առանց քննության։ Մեջբերումը ավարտեցի, քրեա դատավարական այս նորմից պարզորոշ հետևում է, որ միջնորդություն ներկայացնելու կողմի իրավունքը չի կարող սահմանափակվել։ Դրանք պետք է քննության առնվեն և լուծվեն սա օրենքի մեջ ասված, այն էլ ներկայացնելուց անմիջապես հետո։ Քննության առնելն ու լուծելը նշանակում է միջնորդության լրիվ կամ մասնակի ներժում կամ բավարարում։ Բացի դրանից օրենքը նախատեսում է երկու այլ ելք. Միջնորդությունը առանց քննության թողնելը, եթե այն հարուցված է ոչ ժամանակին, և միջնորդության լուծման հետաձգումը, եթե դրա լուծման համար անհրաժեշտ է պարզել էական հանգամանքներ։ Որևիցե այլ դատավարական ելք միջնորդությունը հարուցելուց հետո օրենքով նախատեսված չի, ինչպես նաև նախատեսված չէ դեռևս չհարուցված միջնորդությունների ճակատագիրը վաղորոք լուծելը։ Ըստ էության, մեղադրողները միջնորդել են թողնել առանց քննության դեռևս չհարուցված, դատարան չներկայացված, ինչպես նաև արդեն իսկ դատարան ներկայացված, սակայն դեռևս չքննարկված միջնորդությունները։ Նման լուծում Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգիրքը չի նախատեսում, իսկ այդպիսի որոշում կայացնելը դուրս է դատարանի լիազորությունների սահմաններից։ Երկրորդը, արդյոք ճիշտ է մեղադրողների այն պնդումը, թե պաշտպանները չարաշահել են իրենց դատավարական իրավունքները։ Նա, դատավորին ներկայացրած ինքնաբացակ հայտնելու միջնորդությունների մասին 2019 թվականի հոկտեմբերի 7-ին պաշտպանական կողմը միջնորդել է դատավոր Աննա Դանիբեկյանին ինքնաբացակ հայտնել։ Միջնորդության հիմքերն են եղել այն հանգամանքները, որ սույն քրեական գործի հիմքում դրված է պնդում, որ նախագահի 01-03-2008 թվականի ՆՀ-35-Ն հրամանագիրը հակասահմանադրական է, որպեսզի հարցի քննությունը դուրս է առաջնահերթանի դատարանի դատավորի իրավասության շրջանակներից։ Սա է եղել ինքնաբացակ հայտնելու միջնորդության հիմքը, և մյուս հիմքը, որ գործի վերաբաշխման կամ ավելի
բարձրացած մակագրման գործընթացում տեղի ունեցել հաղթումներ, չեմ ուզում հիշեցնել մանրամասներ, դա իմաստ չունի հիմա հիշեցնել։ Եվ որ պարոն Քոչարյանի խախանման միջոցի վերաբերյալ երեք միջնորդությունների քննությունը ձգձգվել է, իսկ դատական քննություն նշանակելու մասին սեպտեմբերի 2-ի որոշմամբ կալանքը թողնվել է անփոփոխ առանց այդ հարցի քննությանը պարոն Քոչարյանին և պաշտպաններին մասնակից դարձնելու։ Այս երեք հիմքով այդ ինքնաբացարկի միջնորդություն ներկայացվել, երբ որ ճիշտն ասած, այս հիմքերից յուրաքանչյուրը մի հատ առանձին ինքնաբացարկի հիմք կարող է լինել և ներկայացվել առանձին։ Այդ քանի օր հետոլվա դրությամբ այս երեքն էլ մեզ հայտնի են, երեք հիմքով ներկայացվել։ Դատարանի հոկտեմբերի 7-ի որոշմամբ պաշտպաններ այս միջնորդությունը ներկայացրել։ Նույն թվականի նոյեմբերի 12-ին պաշտպանական կոմը միջնորդել է դատավոր Աննադանի Բեկյանին ինքնաբացարկ հայտնել։ Այս անգամ միջնորդության հիմքն այն էր, որ դատավորը կանխակալ բացասական վերաբերմունք ունի խնդրոարարքա գործի և հատկապես պարոն Քոչարյանի նկատմամբ։ Այս միջնորդության հիմքում դրվել էր այն փաստը, որ պարոն Քոչարյանի նկատմամբ գրավ կիրառելու մասին պաշտպանների միջնորդությունը դատավոր Դանի Բեկյանը մերժել էր այն հիմքով, որ գրավը օրենքով իզորու չէ զսպել գործի քննությանը խոչընդոտելու հավանականությունը, քանի որ օրենքով այն նախատեսված է քննությունից թաքնվելու ռիսկը զսպելու համար։ Մինչդեռ պաշտպանները մատնանշել էին մեկ այլ քրեական գործ, որտեղ նույն դատավոր Դանի Բեկյանը հակառակ իրավական դիրքորոշումներ հայտնել, որի արդյունքում մեղադրյալին գրավով ազատ արձակելու որոշում էր կայացրել։ Սա եղել է մյուս միջնորդության։ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 102 հոդվածի 2-րդ մասի համաձայն այս միջնորդությունը պետք է թողնվեր առանց քննության ձեր կողմից։ Եթե դատարանը դուք, եթե դուք գտնեիք, որ այն հարուցվել է ոչ ժամանակին, այս 2-րդ միջնորդությունը, նույն նորմից ելնելով դատարան այդ միջնորդության լուծումը պետք է հետաձգեր, եթե գտներ, որ դրա վերաբերյալ որոշում ընդունելու համար պետք է էական հանգամանքներ պարզել։ Ավելի, նույն հոդվածի 4-րդ մասի համաձայն քրեական դատավարության նույն փուլում կամ քրեական վարույթ իրականացնող մարմնի